Հայաստանի ոչ մի քաղաքացի Հայաստանի իշխանություններին մեղադրելու իրավունք չունի, այս իշխանությունները մենակ գովելու համար են։ Կարում ես գովաս, գովի։ Չես կարում։ Մեռելի պես բան են, էլ, ասենք իրանց հետևից կամ լավը կամ ոչինչ։ Հաշվի թե մեռել են։ Այդ էս պիտի իրանց նկատմամբ լինի մենակ մեռելի պես վերաբերմունք, մենակ լավը։ Եղավ։ Դուք նաև մեղավոր եք և պատասխանատու եք Ղարաբաղի հայաթափման համար, որովհետև Պրագայից հետո, որը դուք կնքեցիք։ Պետրոս, դու էլի նագլի ձևով կրկնում ես։ Ես քեզ հիմա նորից ասում եմ, որ դու այս մարդկանց պիտի մենակ գովես։ Դու էլ ասում ես, դուք պատասխանատու եք, այսինքն ո՞նց են պատասխանատու։ Իրանք իշխանության համար են պատասխանատու։ Իրանք իրանց, ասենք թե, տները առե այս մարդը։ Դու էլ ես առե, ինքն էլ առե, այն մեկն էլ, իրանք դրա համար են պատասխան։ Հիմա որ ղարաբաղցիները 150 հազար հոգի իր տունը կորցրել է։ Շատ է որ իրանք են եղել իշխանության։ Ինչ մեղք ունեն այս մարդիկ։ Դրա համար կարան ռուսները մեղավորել են, դրա համար կարան ինչու՞ չէ, նաև ֆրանսիացիները մեղավորել են։ Դրա համար կարան ամերիկացիները մեղա, բայց այս մարդիկ, արա անմեղ մարդ, արա անմեղ մարդուն բերը շառ ես անում, արա